vor meng, meng încalumă, pohenc ai narumă, vor hoselov potențial zimvorneri masin, chosenc urișneri masin, al chosenc mer masin. Uite, ova e potențial zimvor, e te meng ceng. Ai tova asel, vor urișo pe tiparta dirilni, e potențial zimvor. Եվ մենք մեր ընտանիքի անդամներին էլ պետք է ասենք, որ գիտեք ինչ, հանուն հայրենիքի եթե մեզ հետ բան պատահի, սուքը սուք, բայց դուք ոչ թե ողբացեք մեզ, այլ հպարտացեք մեզանով, ոչ թե ատելությամբ լցվեք նրանց նկատմամբ, ովքեր ապրում են, այլ ընդհակառակը դա դիտարկեք որպես մեր զոհողության նպատակ, որտեղ մենք չենք զոհվում, օրինակ ես ձեզ մի բան ասեմ, մենք այս դահլիճում ներկա շատ շատերը, 2016 թվականի քառորիայի համատեքստում կամավորագրվել ենք և գնացել ենք առաջնագիծ, ընդ որում այն ժամանակ մենք երբեք վերադարձից հետո չենք ասել, այ գիտեք, մեր ավտոմատի բանը սենց էր, մեր կոշիկը սենց էր, մեր չեկոշիկի մասին ասել եմ, ես որպես պատգամավոր. Մենք գնացել ենք, հիմա տենց հաստացվեք, գնացել ենք, եկել ենք, բայց որ գնացել ենք զենքը ձեռներս խրամատներում նստել ենք, ով էր երաշխիք տվել, որ կամ մենք գնացել ենք մեր կամքով արտահայտելու հանուն հայրենիքի կանգնելու մեր կամքով.